Բան Աշոտ եկել եք ձեր որդու Արամի Շիրինին։ Ամենուր Դարլա մեր երկրորդ տունը։ Երկրորդ տունը մեզ տուն տվեցին։ Ամենուր Դարսին։ Կամավոր էր մեկնել ռազմիդը։ Մեր արձակին կրտությունը դաշատապ ծրագրավել էր։ Լավ աշխատավարձի ստանում դու ծրագրավել։ Ապահովաց էր ամեն ինչը։ Որոս կրծ։ Բոլորը իմացավ պատերազմի մասին ու ոնց մեկնեց։ Իմացակ է 27-ի օրը, 29-ին արդեն ինքը դեր, 29-ին հոկտեմբերին, սեպտեմբերի 29-ին Ղարաբաղում էր, Արցախում, հոկտեմբերի 29-ին երկու ամիս հետո Մատաղսին մատուցներում, հանձնած Մատաղսին, Չոկատի կազմում, Որ զանգում էր, խոսում էր, ինչ էր ասում, ինչ, ոնց էր ներկայացնում իրավիճակը։ Իրավիճակը ասում էր, պապ հաղթանակած կալ էր, ես ասում էր, չգիտեմ, անկեղ ծելնեմ, ասում էր, ինչ հարթեր էր, չոր էն չէր ստասում, ասում էր, բալ ես, ստես կուշ ես, ես բան, ես ինդ, իվ այն ասում էր, պապ հաղթանակած կալ էր, արջայն, հանգստեր, անհոգեր էր, Վերջին անգամ երբ եք զրուցել նրա հետ։ Վերջին անգամ 25-ին կամ 26-ին էր։ 26-ին էր։ Թե 20-ին, վերջին անգամ 29-ին ենք զրուցել հետը։ Իմացանք 3 օր հետո հակառակ հետ մնացել։ Իմացանք 3 օր հետո։ 3 օր զանգեց։ Իմացանք 3 օր հետո։ Խոստացել էր նման ոնց էր ուզում անել, ծնունդ օրը տուն եմ գալու, մոր ծնունդը նոյեմբերի 4-ին էր։ Երկու ժամով կգամ ծնունդ կշնորհեմ, կգամ։ Երկու նոյեմբերի 4-ին երկու ժամով եկեղեցում գերեց եմ տվեց։ Անիխիտ։ Խոսքը տվեց։ Ուղարը հոգեանգիստ էր, մոր ծնունդ օրը, այս հոգեանգիստ էր, երկու ժամով խոսքը տվեց Ընտանիք չուներ։